Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանն է ներկայացված ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում փոփոխություն եւ լրացումներ կատարելու մասին օրենքի եւ հարակից օրենքների նախագծերի փաթեթը, որը միտված է վարորդական իրավունքից զրկված անձանց վարորդական իրավունքի վերականգնման մոդելի փոփոխությանը։ Պիտի փաստեմ, որ բավական երկար ժամանակահատված մեր քաղաքացիները անընդհատ բարձրաձայնել են այս հարցը եւ խնդրել դիտարկել մոդելի փոփոխության հարցը, այդ թվում քննարկում է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ եւ պիտի փաստեմ, որ մենք փորձել ենք այս օրենսդրական նախաձեռնությամբ հնարավորինս բալանսավորված լուծում առաջարկել մոդելի փոփոխության տեսանկյունից։ Այս պայծրությամբ ինչ ունենք եւ ինչ մոդել ենք առաջարկում, այս պայծրությամբ վարորդական իրավունքը հնարավոր է վերականգնել բացառապես տեսական եւ գործնական քննությունները հանձնելու պայմաններում, բայց պիտի նշենք, որ միջազգային պրակտիկայում տարբեր օրինակներ կան, այդ թվում վարորդական իրավունքից զրկված անձանց համար վերապատրաստումներ կազմակերպելու օրինակը, փորձաշրջան տրամադրելու հնարավորությունը սահմանափակ հնարավորություններով, ալկոփականների տեղադրման հետ կապված տարբեր լուծումներ եւ այսպես շարունակ։ Եվ ի վերջո մեր քննարկումներում կանգ ենք առել հետեւյալ մոդելային լուծման վրա. զրկման ժամանակահատվածը անցնելուց հետո, այսինքն որպես կանոն այն 1 տարին է, բացառիկ դեպքերում այն 2 տարին է, զրկման ժամկետը անցնելուց հետո անձը պիտի վճարի պետական տուրք 50,000 դրամի չափով, այնուհետև սահմանվում է 1 տարի ժամկետով փորձաշրջան անձի համար եւ 1 տարի փորձաշրջանի շրջանակներում անձին տրվում է 6 բալային միավոր, այսինքն սահմանափակ բալային միավորներ ենք տրամադրում փորձաշրջանի ընթացքում, որպեսզի անձը ցույց տա, որ իր վարքագիծը փոփոխվել է եւ կարող է վերադառնալ տրամաբանական երթևեկության շրջանակ, այսպես ձևակերպեմ, եւ եթե փորձաշրջանի ընթացքում ամեն ինչ հարթ է անցնում, ապա հաջորդ տարվա կտրվածքով վերականգնում ենք 13 բալի հնարավորությունը անձի համար։ Իսկ եթե փորձաշրջանի ընթացքում անձը կրկին զրկվում է վարորդական իրավունքից կամ սպառվում են բալերը, ապա սա համարվում է զրկում կրկին եւ անձը չի կարողանում օգտվել վարորդական իրավունքից, իսկ հետագա վերականգնումը կարող է տեղի ունենալ արդեն տեսական եւ գործնական քննությունների պարտադիր վերահանձնման ճանապարհով, որովհետեւ այդ դեպքում արդեն ավելի խորը խնդիր ունենք անձի գիտելիքների եւ հմտությունների հետ կապված։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ փաստել, որ նախագիծը ունի անցումային դրույթ, որը վերաբերում է 2020 թվականի հունվարի 1-ից հետո զրկված անձանց, մինչև այս օրենքն ուժի մեջ մտնելու պահը զրկվածներին, որոնք կկարողանան դիմել եւ վերականգնել իրենց վարորդական իրավունքը, ընդ որում երկու հնարավոր իրավիճակ կարող է լինել, ինչ եթե օրենքն ուժի մեջ մտնելու պայմաններում արդեն զրկման ժամկետը ավարտվել է, այսինքն 1 տարին ավարտվել է, ապա օրենքն ուժի մեջ մտնելուց հենց հաջորդ օրը կարող են դիմել, վճարել պետական տուրք եւ ստանալ փորձաշրջան 6 բալային միավորների տրամաբանության մեջ, իսկ եթե դեռ օրենքն ուժի մեջ մտնելուց հետո կա որոշակի ժամանակահատված մինչև 1 տարվա սպառվելուն, ապա սպասում ենք մինչև 1 տարին սպառվում է, վճարում է պետական տուրքը անձը եւ կարողանում են կրկին վերադառնալ փորձաշրջանի ռեժիմին, տալով 6 բալային միավոր։ Եվ ուզում եմ նորից շեշտել, եթե սպառվում է 6 բալը փորձաշրջանի ընթացքում կամ զրկվում է անձը, ապա վերադառնում են կրկին տեսական եւ գործնական քննությունների ձևաչափին։ Ուզում եմ հատուկ փաստել, որ սա վերաբերում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից վարչարարության հետևանքով զրկված անձանց վարորդական իրավունքի վերականգնմանը, այսինքն չի վերաբերում օտարերկրյա պետությունների կողմից կամ Հայաստանի Հանրապետության դատարանների կողմից զրկման իրավիճակներին, ինչպես նաև այն դեպքերին, երբ որ անձը վարորդական իրավունքը զրկվել է իրավունքից, այսինքն իրավունքը դադարել է, եթե կա առողջական որևէ խնդիր, որը որ թույլ չի տալիս օգտվելու վարորդական իրավունքից։ Հակիրճ թերևս այսքանը, հարգելի գործընկերներ, հարցերի դեպքում սիրով։